անգամ Գաբրիել Սունդուկյանին հարցրեցին, թե որտեղ կուզար, որ իր արձանը կանգնեցնեին։ Ինչինի պատասխան մեծանուն գրողն ասաց, որ իրեն արձան պետք չէ։ Կարևորը մի օր Պեպոն իր քարե կերպարանավորումը ստանա ու անցնող դարձողի համար օրինակ դառնա պատասխանատվության, աշխատասիրության և հումանիզմի։ Գրողի ժամանակակիցներն իրենց հուշարում գրել են. Վրչինայած Խաթաբալայի հաջողությանը, Սունդուկյանն իր ստեղծագործական կյանքի գլուխգործոցը միշտ էլ համարել է Պեպոն։ Երբ 1871 թվականին Թբիլիսիի թատրոնում առաջին անգամ բեմ բարձրացավ ներկայացումը, Սունդուկյանը հենց առաջին արարից հետո դահլիճից վազաց ետնաբեմ, որ անձամբ գրկի դերակատարներից յուրաքանչյուրին։ Այդքան երջանիկ ու հուզված Սունդուկյանին դեռ որևէ մեկը չէր տեսել։ 1922 թվականին Երևանում բացված առաջին պետական թատրոնի առաջին ներկայացումը պետք է Պեպոն լիներ։ Լևոն Քալանթարն աշխարհի տարբեր ծայրերից դերասանական իսկական աստղաբույլ էր հավաքել։ 1937 թվականին թատրոնն արդեն Գաբրիել Սունդուկյանի անունն էր կրում։ Մուտքի մոտ էլ հանդիսատեսին Պեպոն էր դիմավորում։ Ո՞վ է Պեպոն։ Պեպոն ընդամենը մի ձկնորս է, որը նաև հրդեհ է հանգցնում, դրա համար ասում են լոթի պաժառնի, դրա համար ունենաս համարձակություն, սեր արքո քաղաքը և արմարթը, և պիտի կարողանաս չվախենալ մահից, մի բան, որ հատուկ է հայերին, և պեպոները այսպես չեն քայլում դոշներին խփելով, որ նրանք պեպոներն են, հենց լինում է առիթը, մենք տեսնում ենք պեպոներին, մենք տեսնում ենք այն մարդկանց, որոնք հանուն գաղափարի, հանուն հայրենիքի, հանուն մարդարարածի գնում ու զոհում են խրամատներում։ Սունդուկյանի թատրոնի խաղացանկից Պեպոն դուրս չեկավ, տարբեր տարիների տարբեր ռեժիսորներ սեփական մեկնաբանությամբ ներկայացրին երկու խավերի՝ աշխատավորության և բուրժուազիայի միջև եղած սոցիալական տարբերությունը։ Տեսել եմ տարբեր Պեպոներ, և Բաբկեն Ներսիսյանին, և Խորեն Աբրահամյանին, Սոս Սարգսյաններ զիմզիմով խաղում, Գիգո Հայրիկսեր խաղում, մի հրաշալի դերակատարում։ Խորեն Աբրահամյանի մարմնավորած Պեպոին տեսնելու համար Երևան էին գալիս խորհրդային միության գրեթե բոլոր ծայրերից, բայց դերասանին ինչ-որ բան պակասում էր ներկայացման մեջ։ Թատրոնի գեղարվեստական ղեկավարի պաշտոնում Խորեն Աբրահամյանը որոշեց 1982 թվականին վերաբեմադրել Պեպոն՝ սուրճ ժամանակի համար չտեսնված ու չլսված համարձակ լուծումներով։ Չընդունեցին։ Պարզապես շատ համարձակ բեմադրություն էր դա, ժամանակի սողության պատճառով, նաև հարաբերությունների, խանգարողների պատճառով ներկայացումն անավարտ էր, բայց ստիպեցին, որպեսզի հանձնվի հանդիսատեսի դատին։ Այս ներկայացումից հետո այնքան խոսակցություններ ծավալվեցին, որ Խորեն Աբրահամյանից հետո որևէ ռեժիսոր չհամարձակվեց մոտենալ Պեպոին։ Եթե մենք զբաղված ենք մշակույթով, ազգային, ապա մենք ունենք ուղղակի առաքելություն բարձրացնելու բեմարթակ ազգային և դասական մշակույթը, թատրոնը, գրականությունը, դրամատուրգիան և նաև ժամանակակիցը։ Էլբակյանական Պեպոյով կրկին կազդարարվի Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի վերաբացումը։